Երբևէ մտածել եք, թե ինչպես կարող է ընդամենը 60 վայրկյանը փոխել ձեր տրամադրությունը կամ նույնիսկ դրդել ձեզ գործելու։ Դե այսօր մենք հենց դա ենք անելու։ Եկեք միասին քայլ առ քայլ վերլուծենք մի շատ հզոր մոտիվացիոն սցենար ու հասկանանք, թե ինչ հոգեբանական հնարակներ են թաքնված դրա ետևում։ Պատրաստ եք։ Դե ուրեմն գնացինք։ Ուրեմն, նկատեք, սցենարը չի սկսվում սովորական բարևով կամ ներածությամբ։ Ոչ, այն սկսվում է միանգամից մի հատ խորհրդավոր շշուկով, որը խախտում է բոլոր կանոնները։ Այս անսպասելի սկիզբը միանգամից գրավում է ուշադրությունը ու դու ակամայից մտածում ես. «Հը, էս ի՞նչ է կատարվում»։ Ու հետո բամ, 90%։ Այս թիվը միանգամից փոխում է ամեն ինչ։ Սա արդեն ուղղակի վիճակագրություն չէ, սա ոնց որ ասի, տես, մարդկանց ճնշող մեծամասնությունը հենց այս կետում հանձնվում է։ Ու հենց այս պահից դու այլևս պասիվ դիտող չես, դու արդեն այս պատմության, այս մարտահրավերի մեջ ես։ Ահա եւ առաջին ընտրությունը։ Հենց այստեղ քեզ կանգնեցնում են շատ հստակ ընտրության առաջ։ Շատ պարզ է, չէ՞, կամ հիմա փակում ես այս ամենը ու քո կյանքում ոչինչ չի փոխվում, կամ մնում ես ու գուցե հենց սա է այն պահը, որը կարող է ամեն ինչ փոխել։ Տեսնում եք, սովորական դիտելը վերածվեց մի կարևոր որոշման։ Հիմա, եթե դու մնացել ես, ուրեմն դու էլ են 90%-ից չես։ Դու արդեն պատկանում ես այն փոքր, էլիտար խմբին, այն 1%-ին, որը շարունակում է պայքարել։ Ու սա քեզ միանգամից ոնց որ մի քիչ պարտավորեցնի, չէ՞։ Դու արդեն յուրահատուկ ես, ուղղակի նրա համար, որ չհանձնվեցիր ու չգնացիր։ Okay, հիմա երբ քո ուշադրությունն արդեն գրավել են, ժամանակն է կապն ավելի խորացնելու։ Հաջորդ քայլը շատ խելացի է, ցույց տալ, որ քեզ հասկանում են, որ գիտեն, թե դու ամեն օր ինչի միջով ես անցնում։ Ու սկսում են թվարկել այն ամենը, ինչը մեզնից յուրաքանչյուրին շատ ծանոթ է։ Նույն առավոտը, նույն խոստումները, որ տալիս ենք ինքներս մեզ, ու իհարկե այն հավերժական վաղը կսկսեմը։ Այս ամենը նրա համար է, որ դու զգաս, հեյ, սրանք ինձ իսկապես հասկանում են։ Սա առանց բառերի ասում է, ես գիտեմ, թե դու ինչ ես զգում։ Ու հետո գալիս է այս մի նախադասությունը, որն ամփոփում է ամեն ինչ, ամեն օր նույնը, վերջ։ Այս այն պահն է, երբ ու նայում ես էկրանին ու գլխով անում հա, հենց այդպես է։ Ու այստեղ ստեղծվում է իրական էմոցիոնալ կապ, որովհետև դուք կիսում եք նույն զգացողությունը, նույն հիասթափությունը։ Լավ, խնդիրը հասկացանք, կապը ստեղծվեց։ Հիմա հասանք ամենակարևոր կետին, շրջադարձին։ Այն պահին, երբ սցենարը դադարում է խոսել խնդրի մասին ու սկսում է ցույց տալ ելքը։ Ու հենց այստեղ տրվում է մի հարց, որը կարթի պես է գործում, բայց գիտես ինչն է ամենավատը։ Միանգամից լարվածություն է ստեղծվում։ Դու ուզում ես իմանալ պատասխանը, չէ՞, ու քո ամբողջ ուշադրությունը գամվում է էկրանին։ Եվ այստեղ էլ գալիս է հանճարեղ քայլը։ Նրանք վերցնում են մեր ամենամեծ վախը, ձախողումը, եւ ամբողջությամբ փոխում դրա իմաստը։ Ասում են, գիտես, ամենասարսափելին պարտվելը չէ, ամենաիրական ողբերգությունը նույնիսկ չփորձելն է։ Ամբողջ ֆոկուսը արդյունքից տեղափոխվում է հենց գործողության, հենց քայլի վրա։ Ու հետո էկրանին հայտնվում է ընդամենը մի բառ՝ փորձ։ Այս մի բառը դառնում է ամբողջ տեսանյութի սիրտը, ամբողջ ասելիքի կենտրոնը, շատ պարզ, բայց աննկարագրելի հզոր ու հիշվող։ Հիմա արդեն ամեն ինչ պատրաստ է։ Ու սցենարն անում է հաջորդ քայլը։ Ընդհանուր մարդկանցից ուղիղ անցում է կատարում կոնկրետ քեզ։ Ուղերձը դառնում է շատ անձնական, հենց քեզ համար, որովհետև դու դեռ այստեղ ես ու շարունակում ես նայել։ Սա ոնց որ պարգև լինի քո համառության համար։ Եթե դու սա նայում ես մինչև այստեղ, դու արդեն տարբերվում ես։ Այսինքն, քեզ ասում են, դու արդեն ապացուցել ես, որ այն հանձնվողներից չես։ Դու այն նվիրված փոքրամասնության մեջ ես։ Սա ուղղակի խոսքեր չեն, սա գնահատական է։ Ու նկատեք, թե լեզուն ինչպես է փոխվում, դառնում է շատ ավելի ուղիղ, շատ ավելի զորացնող։ Սա քո պահն է։ Այլևս դու ուղղակի նայող չես։ Քեզ դարձնում են գլխավոր հերոս, որը հենց հիմա պիտի որոշում կայացնի։ Այս խոսքերն արդեն ոչ թե բոլորի, այլ անձամբ քո մասին են։ Լավ, մոտիվացիան կա, էմոցիան կա, կապը ստեղծված է։ Ինչ է մնում։ Իհարկե, գործողության կոչը։ Հիմա այս ամբողջ կուտակված էներգիան պետք է ուղղել մի կոնկրետ քայլի։
Բայց տեսեք, թե ինչքան խելացի է արված գործողության կոչը։ Քեզ չեն ասում խնդրում եմ բաժանորդագրվիր կամ աջակցիր ալիքին։ Ոչ, ասում են բաժանորդագրվիր, ոչ ինձ համար, քո համար։ Սա ամեն ինչ փոխում է։ Բաժանորդագրվելը դառնում է ոչ թե ինձ արած լավություն, այլ ինքդ քեզ համար արածդ ներդրում, քո որոշման առաջին շոշափելի ապացույցը։ Ու ամենավերջում թողնում են մի միտք, որը մնում է քեզ հետ դիտումից հետո էլ։ Քո պատմությունը դեռ չի ավարտվել։ Սա քեզ տալիս է հույս, հիշեցնում է քո ուժի մասին ու միևնույն ժամանակ մի քիչ շտապեցնում։ Նրանք չեն ասում, թե ինչ անես։ Ուղղակի հիշեցնում են, որ գրիչը քո ձեռքին է ու պատմության հաջորդ էջը դատարկ է։ Ու այսպես այս 60 վայրկյանը ոչ թե վերջ է դառնում, այլ մի նոր բանի սկիզբ։